Ողջույն։ Ապրիլի 20-ն 5-5 նոր նայեցի 20 աստիճաններ։ Ջերմաստիճանը ես անձրևանացի տակ եմ կանգնած, որտեղ կաթում եմ։ Ճիշտ է, քիչ, բայց Մոսկովյանը, ու երևի Տերյանովիչն ենք, հա՞։ Գնացինք։ Մոսկովյանն էլ էր սենց կանդած ես գազոնների կողքը, ստեղել է տենց, ինչ-որ խողովակներ են անցկացնում։ Բարև դուրս եկավ։ Հա, այդ լավ է, անձրևանոցը կարելի է փակել։ Ես են լավ բատն է, որ երեք փողոցի վրա ելք ունի։ Աղայան փողոց ասանք, ու Տերյանով, վայնչ լավ ես, արևը լրիվ դուս եկավ, Տերյանով շարնակենք, ստեղ սենց նայս շուզեր են, ես էլ մյուս նորակառույցն է Տաշիրի դեմ դիմաց, Տրավերցին այս, ու այսքան տեղը հատակնել են Տրավերցին արե։ Այսինքն նայլը Տրավերցին, ուղակ ես Կարիշնի լինելն են դրանիտ։ Ինչնուրին որոշել է տաքսիստով։ Ես բակա են հետևի շենքում էր ընկերը սապրում, այստեղը լեր հիմա իրար հետ տշարնակինք։ Ես բայրանի փողոցնա։ Տերյանով շարնակում ենք, նաև ուչ լավն են։ Նիկոլ Աղբալյան դպրոցը, նախկին Կրուպսկայի դպրոցը, բայց Կրուպսկայի 19 դպրոցն էր, կարծեմ ավելի ցածր էր թիվը։ Այդ գրացի ինադու են կանգնը։ Ես էլ դպրոցի բակը։ Մեկ էլ ինչ-որ սկսում ասնա, միատը բացում էր ես ինչ-որ ասնա։ Իչն ենք, մեն արդեն Սայատ նվերին ենք մտենում։ Ես էլ սենց հայկական դրանք հատել ես կողմում, սենց գատարկ սրճարան,
Իրանք դամիս է մեխանիկներ իշում էք, այս հոմ է դաղաքում բայնչվեց, աղաքում առաջի սկրիցիս բարով. Սիգնալների իմաստը ճուսնասես լավ չեմ հասկանում։ Լմտնենք խաշների գին, իչպես շարժում ատեղ։ Հա, ես արդեն մեկենաներով երթա, հա։ Հիմա հեծոտները պտի ճանապարտան մեկենաներին։ Ես կակաշները պրծան, ա, ստեղ։ Հանցա երապարակը դատարկը։ Մեկ է սկսում է սիգնալ տալ, ձախ տալիս է։ Հեսա հրավիրում են։ Գնացին ընդեղ։ Ագիչ հարսանիկա հիշացնում։ Սիրում են չէ հարսանիկ կիվարդ։ Հապները չկան, չկան ու չկան, ենքողմի սալոնը շենքն է, ես ինտեն անգինային շենքը։ Տերյան, Թումանյան, ես աստիճանները վեց շատ են պնդիացնում շենքը չէ։
Կաբելները եթե անտեսեն, գեղեցիկը, Թումանյան փողոցը, Մեն կողմից եկա ես։ Թումանյանով գնանք դեպի Մաշտոց։ Կարմիր է հել ուսը, իրավր են կիչ անցնում։ Ու օպերայի բակը, երկինքը լավ բացվեց, այս մասը չէ։ Երեպես երաշտությունից գնամ։ Ես անկապ կտորը վաճարվում աստեղ։ Սպիտակ մազերը։ Ես մեկինան թեքվեց Կողբացի փողոց, ես զայնային ազդանշանները նորություն է, ամնենդեպս ինձ ամոր, ես որ առաջարդան եմ անդիպրում։ Ես չինք ինչ որ անտերությանը արժանաց է մի տեսակ։ Ես տեսարան ենք տխիր արդեն շատ եմ խոսացը։
Şahmen duruyorsun ha, ötürü. Tümanen maçlı saçmıyor. Hasan. Açma ben sırda ağımı kut. Yara pöfücüm. Շնակմա բետոն արած էլի ես ոնց որտե սկսեցի վատ լսել ժողովուրդ արդեն Ժամանակ առ ժամանակ ես դեռ դատարկվում է փողոցը մեքենաներից, հետո էլ մեկ էլ գալիս են. Մեսը